Տղամարդկանց գործի առումով էլ շատ քիչ է աշխատավարձի առումը։ Դրա համար իրանք ստիպված դրսում են աշխատում, կանանք էլ ստե ինչ-որ բան փնտրելով, ինչ էլ լինի էլ ընտանիքի համար մի որոշ չափով օգնում են էլի։ Այդ մեր երկրի վիճակից է։ Կարող է Եվրոպայում ինչ-որ տեղ աշխատենք այսքան, բայց վաստակենք դրան երակին, բայց մենք աշխատում ենք շատ, բայց չենք այդ վարձատրվում ենք դրա երակի չափով պակասը։ Այդ դա է սխալը մեր մեջ։ Տասնութ տարեկանից հաց եմ թխե, առաջի հացը շատ վատ հաց եմ թխե, չեմ կարողացել լավ թխե, հետո կամաց-կամաց սկսել եմ թխե, հիմա ստացվում է, որ լավ հաց եմ թխում, շատ դժվար գործ է, նենց չի, որ հեշտ է, բայց դե ես սիրով եմ աշխատում։ Ինչ, էտա։ Մենք մի կիլո խավողի վրան ծախսում ենք 120 դրամ։ 120 դրամ ոնց ուզում ես հաշվարկի նստումը։ Նստում ենք 110 դրամով անձում ենք։ Դաժե 80 դրամով էլ խավող են ընդունում։ Են էլ շերկի վրա խապում է։ Այդ աշյանի մեջ խապում է։ Ես խեշ գյուղացին անգրակ ես մարս, ինչ իմանա։ Աշյանն ինչքան էր, ինչ գնով պտի ստանա։ Վերջ, հաշվարկում եմ, բա փողներ չեմ տալու, մի տարուց հետ ավել փող չուզես, ես փող չունեմ։ Տվել ես, մի տարուց հետո նոր քեզ փող ենք տալու։ Ես խեր գյուղացին ստիպած ինչ անեմ, 15 տոնա, 20 տոնա խավող առնում, ուր տանեմ։ Ստիպած գցում ենք 100 դրամ, են էլ ասում է չեմ տալու մի տարուց հետո։ Մի տարուց հետո նոր աշխատա, այդ փողը տալիս է, այդ փողը ելնում է գյուղացու համար հետ, կոպեք։ Չեմ ասել անտերի ինքն իրան։ Հիմա ամեն մարդ իր գլխի ճարը մի կերպ տանա։ Այդ աղջիկան մեր գյուղացու վիճակը այսօրվա դրությամբ այդ է։ Ինչ պետք է անի գյուղացին։ Մեր հատա թաղած չի։ Մետ կարտասան ես։ Գյուղի առօրյան էնա, որ լուսը բացվում է, իրարերես են տեսնում, դուրս են գալիս, իրարետ շփվում են, գյուղացիք բարի մարդիկ են, նենց չարություն չկա մեջ նրա ամենակարևորը, մեկը մեկին հասնող, մեկը մեկին օգնող։ Միասկողի ավտոյամ ստում գյուղ մտածում ու այսով էր մեկը մեկի ուրախությամբ ուրախանում է, մեկը մեկի ցավով ցավում է։ Գյուղում էտ է առավելությունը։ Ստիպված են գնում, մեղադրել չի կարելի,
որտեղ մարդ մի կյանքը ապրում եւ ուզում է որ նորմալ կյանքով ապրել։ Հիմի համբագորգոր հայտարարություններով անենք մենք հայրենասեր ենք, ես ենք, են ենք, չէ, հայրենասերությունը յուրաքանչյուրի օջախից է սկսվում։ Եթե օջախումդ նորմալ չկարացար ապրես, նորմալ ընտանիքդ չկարացար, ի՞նչ հայրենասերության մասին է խոսքը։ Կարող է մի շատերը ինձ փնովեն այդ բառերի համար, բայց իրականությունը է դա, դառնա, բայց ճշմարտություն։ Պետք է եկել այս բանկի մեջ դնում եմ հիմա գրադուսը նայեմ որ շատ գրադուսը չիշնի շատ թույլ չլինի էլի ինչքան պետք է այնքան վերցնեմ այս գրադուսը մարտո հոպար